Գերմանացի հայտնի վիրուսաբանն ու Նոբելյան մրցանակակիրը Երևանի պետական բժշկական համալսարանի հրավերն ընդունելիս խնդրել է, որ Հայաստանում իր համար հնարավորինս համեստ պայմաններ ապահովեն։ Հրաժարվել է ինքնաթիռի բիզնես կարգի տոմսից, բարձրակարգ հյուրանոցից և խնդրել է, որ ծրագիրը կազմելիս ամենաշատ ժամանակը հատկացնեն ուսանողների հետ հանդիպումներին ու դասախոսություններին։ Հարալդ Զուրհաուսենն արդեն 8-րդ Նոբելյան մրցանակակիրն է, որ բժշկական համալսարանի հրավերով ժամանում է Հայաստան փոխելու ապագա բժիշկների աշխարհայացքը։ Աշխարհահռչակ գիտնականը 2008 թվականին Նոբելյան մրցանակ է ստացել մարդու պապիլոմավիրուսի դերը արգանդի վզիկի քաղցկեղի զարգացման գործում բացահայտելու համար։ Կարծում եմ, որ այսօրվա պարզաբանումները լույս կսփռեն բազմաթիվ հարցադրումների։ Գիտնականն այս օրերին բժշկական համալսարանի սաներին, մասնագետներին և համալսարանին կից Հերացի ավագ դպրոցի աշակերտներին կտա պապիլոմավիրուսի շուրջ ծագած բոլոր հարցերի պատասխանները։ Երբ մենք բացահայտեցինք մարդու պապիլոմավիրուսը, բոլորը կենտրոնացած էին արգանդի վզիկի քաղցկեղ առաջացնող նրա դերի վրա, բայց այժմ մենք տեսնում ենք, որ այն կարող է զարգացնել նաև ուղիղ աղիքի կրծքագեղձի քաղցկեղ։ Պատվաստվել չպատվաստվելու հարցը գիտնականի համար քննարկման ենթակա էլ չէ։ Ավելին խորհուրդ է տալիս տղաներին պատվաստել, նրանց ավելի շատ պատվաստել, քանի որ նրանց սեռական կյանքն ավելի ակտիվ է։ Սկզբունքորեն խորհուրդ է տրվում 8-ից 13 տարեկանում անել պատվաստումը, որոշ դեպքերում 14 տարեկանում։ Պապիլոմավիրուսի դեմ պատվաստումը կարող է կանխարգելել կանանց արգանդի, իսկ կանանց և տղամարդկանց մոտ այլ քաղցկեղների առաջացումը։ Պատվաստումները, որ մարդկության լրջագույն ձեռքբերումներից են, այսօր քննադատվում են, չեն ընդունվում, ցավով արձանագրում է Արմեն Մուրադյանը։ Սա լուրջ նահանջ է մարդկության համար, որովհետև հենց պատվաստումների հայտնագործմամբ մարդկությունը կարողացավ հաղթահարել հիմնական խնդիրը ինֆեկցիոն հիվանդությունների դեմ պայքար ունեց։ Բժշկականի ռեկտորը հույս ունի, որ այսպիսի դասախոսություններն անպայման կունենան իրենց դերը հակապատվաստումային քարոշչությունը կանխելու գործում։ Վաղը բժշկական համալսարանում Հարալդ Զուրհաուսենը հանդես կգա բացառիկ դասախոսությամբ, նրան շնորվելու է համալսարանի պատվավոր դոկտորի կոչում։ Ռուզաննա Վարդերեսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։